Բարի խաղաղ առավոտ բոլորիս սիրելի հետևորդներ ջան։ Կենդանիներիս գերակրել եմ ամեն ձևով, ապահովել եմ մինչև տուն գնալը։ Ուսումնասիրություններ եմ կատարում, խաղողի վազերին եմ նայում, հասկանամ տեղը իր ազդեցությունը թողել է, թե ոչ։ Շատ բարձր է այս կողմը, հիմա առաջ գնանք, բայց հասկանալի է, որ լավն են, լավ վիճակում են, ճանաչելի երևում է, մոտենանք կամաց, լավն են, շատ լավն են, լավ վիճակում են, տերևները չի փչացել, ընդհանրապես արևանձրևից հետո խաղողի վազի հիվանդությունները նկատելի երևում է, բայց լավ է, ուրախացա։ Եկել եմ ստուգումներ կատարել ու քանի որ էլի անձրև էր, ամպը գոռաց, գորգռաց, անձրև եք ավելի, ասեմ, որ ամբողջ գիշեր թոփերը կրակել են, անընդհատ անձրև եւ ես էլ անհանգիստ։ Մի տեսակ այդ վիճակից անհանգիստ ենք լինում, կարկուտը չկա, մեր մտքին մենակ դա է լինում, սիրելի հետևորդներ ջան։ Այստեղ վարդերս արդեն կոկոմները մեծանում են, այս փոքր վազը ավելի մոտ, շատ լավ է, փայլփլում է, տեղի նստվածքը նույնիսկ երևում է, այստեղ պետք է քախանեմ, արդեն խոտ աբռնել, բայց մի վարդս արդեն ուր որ այա կբացվի, ջան ուրախություն, մայիսը վարդերի ծաղկման ամիսն է, կգա մայիս, կբացվի վարդը, պտտվենք մյուս կողմի վրա, պտտվում ենք և այս հրաշքներով մի հատ հիանանք, ծաղկել են իմ հրաշք գեղեցկուհիները, ժողովուրդը տարբեր անուններով է ասում, սոխածաղիկ, իրիսկա, բայց իր գրական անունը հիրիկ է, սիրելի հետևորդներ ջան, սա ընդհանրապես վայրի ծաղիկ է, բնության մեջ վայրի վիճակում, տարբեր գույներով ծաղկում է, դեղինից սկսած, սպիտակ, վարդագույն, գծերով, կետիկներով, բայց հիմնականում մեր բակերում տարածված են այս գույնի հիրիկները։ Երբ փոքր էի, սոխածաղիկ էինք ասում, քանի որ կարծես թե այդքան էլ տեղեկացված չէինք, և այս մասին այդքան էլ գիտելիքներ չունեինք։ Հիմա այնքան շատ է տեղեկատվությունը, որ ամեն բան հեշտությամբ իմանում ենք, թե մենք մեծերս և թե փոքրերը, որը շատ գովելի է։ Համացանցը դրա համար եմ շատ սիրում, որ կարողանում ենք ճիշտ օգտագործել և տեղեկացված լինել, շատ հետաքրքիր են, խաղողի վազերին ցույց տամ, արդեն համոզվեցի, որ լավն են, լավ վիճակում են, գամ այս կողմ, այս մի վազը մեր պապերի տնկած վազն է, ավելի հաստաբուն, ավելի մեծ, և իմ խնամքի շնորհիվ, քանի որ բուժովի տեսակն է, դեռ երկար կմնա իմ բակում, բերք կտա, բարիք կտա և կուրախանամ, ձեզ էլ կուրախացնեմ։ Այսպես, սիրելի հետևորդներ ջան, շատ կուզեի բարձրանալ պատի գլուխը ավելի մոտից ցույց տալ, բայց շատ մի կարևոր գործ եմ ուզում սկսել։ Սրանք դեռ երկար կմնան ծաղկած, կոկոմները շատ են և ծաղկած երկար են մնում։ Գնանք տուն, կոֆե խմենք ու մի փոքր զրուցենք, հետո գործս կսկսեմ։ Ես ծաղիկներ չքաղեցի ու չբերեցի, որ սենյակում տնեմ, սիրելի հետևորդներ ջան, բացի այն, որ մնում է բակում ու սիրունանում է, նաև այդ հիրիկները ծանր հոտ ունեն և տներում հարմար չէ, որ քաղենք ու ծաղկամանների մեջ պահենք։ Կոֆեն եփենք, կոֆեի բույրը տարածվի խոհանոցում։
Յասամաններ չքաղեցի նույնպես ու սենյակ չբերեցի, բայց տաթևիս համար տեսակ ինչքան շատ քաղեցի և ուղարկեցի։ Հիմա յասամաններ արդեն կամաց թորոմում են, հենց որ արդեն լրիվ կթորոմ են, նոր էդի մկրատով կմաքրեմ։ Այսօր գործի եմ գնալու, հիշեմ, որ նաև կոֆե բերեմ։ Հասել եմ ամանի տակը։ Սա իմ առաջի կոֆեն է, սիրելի հետևորդներ ջան։ Եվ կոֆե խմելուց հետո արդեն ուզում եմ գնալ մեղուների վրա աշխատանքներ կատարել, որը շատ կարևոր է։ Եկել եմ մեղուների հետ աշխատելու օրը, նաև այդ առիթով կարևոր մտադրություն ունեմ և կարևոր հայտարարություն ունեմ, որը ընթացքում կասեմ, որոշել եմ կոֆեն եփեմ և գնամ մեղվանոցում նստեմ, այնտեղ համ խմեմ, համ իմ կարևոր մտքի մասին այդ հայտարարությունը ասել, քանի որ մեղուների հետ աշխատելիս միշտ ասել եմ, որ չի կարելի շատ խոսել, կոֆեն այնտեղ կխմեմ ձեր հետ միասին և իմ մտադրության մասին դուք էլ կիմանաք, ինչը որ կոֆեն կեփի, ուզում եմ մրգային սմյուզի պատրաստել, քանի որ շուտով շոգը բռնում է, արդեն իսկ հասկանալի է, երեկոյան ժամերին անձրևներ է տված, տեսնենք ինչպես կընթանա։ Հիմա մոտեցնեմ մրգերը, բանանում ինչ այս սառնանում չեմ պահել, տաթևս որ փնջով բերել էր, այս մեկն է մնացել ու գույնը տեսեք ինչքան լավ է պահպանել, լուսամուտի գոգին էր վազայի մեջ, հիմա նարինջել ունեմ, բայց հիմա նարինջ չեմ օգտագործում, այլ բանանով, մի քանի ելակ կա դեռ, որ այս օրերին անուշ եմ արել հատիկ և կիվի եմ բերում։ Կիվի և 3 հատ խոշոր ելակներ, ահա սիրելի հետևորդներ ջան, բաժակսել այստեղ, նաև սմյուզի համար բաժակն եմ նախապես բերել, քանի որ գիտեի, որ դա եմ պատրաստելու։ Հիմա բլենդը մոտեցնեմ, այստեղ մի քանի տեսակի բլենդներ ունեմ և բոլորից գոհ եմ, բոլորը ժամանակ առ ժամանակ օգտագործում եմ։ Լարը հանեմ, այսպես, տեղը հարմարավետ դարձնեմ, սիրելի հետևորդներ ջան, այս սմյուզիները, այս շոքին ոչ միայն զովացնող են, այլև շատ օգտակար են, առողջարար։ Թույլ են տալիս, որ մեր իմունիտետը բարձր մնա, մենք էլ առողջ մնանք։ Կեղևները նիկոն, որ այստեղ շատ անհարմարություն չառաջանա իմ համար, անմիջապես բլենդի մեջ։ Ամեն աչքով հետևեմ կոֆեի եփվելուն։ Ելակները դեռևս պինդ են։ Այս բանանի թելն է և մանրացնեմ։ Ճրճռում է։ Այսպես։ Ոչը հեռացնում եմ և բլենդի գործը հեշտանում է, երբ որ մանրացնում ենք։ Երբեմն ինձ պատահել է վիդեոներ, որտեղ միանգամից մրգերը լցնում են ու պտտում, բայց թե դրանք գրավելու համար են հավանաբար, իմ կոֆեն բարձրանում է։ Շատ լավ է։ Երբեմն շուտ է եփվում, ինձ թվում է դա գազի հոսքից է։ Այստեղ և անջատեմ։ Այս թշշոցը, որ գալիս է, ավելի տրամադրող է դառնում, չէ, և հետարքիր։
այս բաժակը մի քիչ մեծ է իմ ջրի չափելու բաժակից։ Ոչինչ, լիքը չեմ եփում, քանի որ օրվա մեջ էլի եմ խմելու, ինչ էի ուզում անել։ Ուզում էի ապակին իջեցնել, որ ավելի հեշտ լինեմ։ Արդեն ձեռքս սովորել է այդպես։ Եվ այստեղ։ Հիմա կեղևազրկեմ կիվին, որը նույնպես շատ պինդ է։ Այս ընթացքում էլ ավելի օդը կտաքանա ու մեղուների տանիքները, որ բաց եմ աշխատանքներ տանեմ, ավելի լավ կլինի իրենց համար։ Քանի որ երբ որ բացում ենք մեղուների տանիքը, պետք է օդի ջերմաստիճանը տաք լինի, որպեսզի նոր դրված ցվերը եւ թրթուրները չմրսեն։ Այսպես մրգերը պատրաստ է եւ գունային սիրուն համադրություն է առաջացել։ Ձեռքերը սրբեմ, այստեղ անձեռոցիկը մտավ մեջը, հանեմ։ Երբ որ քիչ անում, արդեն դժվար է բարձրանում։ Նաեւ անձեռոցիկը գնեմ այսօր։ Այսպես, սիրելի հետևորդներ ջան, մոտեցնեմ, տեսեք, ինչքան տրամադրող է։ Ջուր եմ լցնում։ Եվ մեղր։ Ջազան մի կողմ եւ գդալը վերցնեմ, այս անգամ ճաշի գդալն եմ բերել, քանի որ մեղրը արդեն իջել է ներքև եւ փոքր գդալով հանելը դժվարանում է։ Ահա, այսքան էլ մեղր։ Այսպես։ Ինձ գրել էիք, որ մեղրը զակատել եք, արդյոք կարելի է այդպես, ճիշտ է պատասխանել եմ, բայց քանի որ հիմա ինձ հաստատվում, որ երբեմն նաև իմ պատասխանները չի գալիս, հա, դրա համար ուզում եմ նորից ասել այդ մասին, որ այո, զակատած նույնպես կարելի է մեղրը պահել, միայն ոչ սառնարանում, մութ եւ հով տեղ, սիրելի հետևորդներ ջան։ Այստեղ, որ իմ սեղանին է գտնվում, ստվերոտ է, քանի որ մյուս անկյունում եմ տեղավորում։ Հիմա այստեղ պատրաստ է, մոտ կես բաժակի չափով ջուր եւ այսքան մրգերը։ Հակում եմ բերանը եւ սմյուզին պտտեմ։ Արդեն ասել եմ, որ սկզբից մեկի վրա եմ պտտում, մրգերը ջարդի, մանրացնի, հետո նոր երկրորդ աստիճանի վրա, որպեսզի արդեն դառնա սմյուզի։ Հենց իր այդ անունը շատ գրավիչ է հնչում, սիրելի հետևորդներ ջան, եւ տրամադրող է, տրամադրություն է բացում։ Անուններ կան, որ այո, տրամադրություններ են բացում։ Հիմա սկսեմ։ Արդեն երկրորդի վրա պտտեմ։ Պատրաստ է։ Հիմա չեմ վայելում, սիրելի հետևորդներ ջան, հենց այսպես իրամանի մեջ փակած դնում եմ սառնարանում, չեմ լցնում բաժակի մեջ։ Մեղուների հետ աշխատանքներ կատարելուց հետո շատ շոկ է լինում եւ նաեւ հոգնածությունն է անցկացնում, թույլ է տալիս արագ հանգստանալ եւ նոր էներգիա ստանալ։ Մեծ սառնարանները դրա համար եմ սիրում,
որ ամեն բան կարողանում եք հեշտությամբ տեղավորել։ Այստեղ, քանի որ իմ կոֆեն մի քիչ կիսատ է լցրած, ես հեշտությամբ հասնեմ մեղվանոց։ Դե գնանք կոֆեն այնտեղ խմենք եւ իմ կարևոր մտադրության եւ կարևոր հայտարարության մասին ձեզ ասեմ։ Գնացինք։ Ես կամաց եկել եմ հասել մեղվանոց։ Իմ կոֆեի բաժակը ցած եմ դրել, ծխարարը բերել եմ։ Բայց մի հատ ուզում եմ նայենք մեղուների վիճակը, տեսնենք ինչով են զբաղված, եկել են աշխատավայրից, թե ոչ։ Երեք ստեղ հնձել եմ այս խոշոր խոտերը, սրանց հավը չի ուտում, որ ծաղկի վրա որ իջնում են հատկապես ու կարճա հնարավորինս թողել եմ, օրինակ այս կապուտակը։ Հիմա մոտենանք փեթակին, այստեղ մեղուները դեռ քիչ խմբով են գալիս, եթե ասենք մի 5-10 րոպե սպասենք, մեկ էլ կտեսնենք մեծ խմբաքանակով եկան, մշտապես արկանոցի առաջ, այսինքն այս անցքով, որով մտնում են ներս ու դուրս են գալիս, այդտեղ իրանք պահակներ ունեն նշանակած ու մշտապես այդտեղ հոտոտում են, թույլ չեն տալիս, որ այլ մեղուներ մոտենան, այստեղ ծնկաչոք եղա, որ ավելի մոտեցնեմ իմ տեսախցիկը, այսպես, մաքրում են, ավելորդ բաները դուրս են հանում, այստեղ ինչ մեղու ասատկաց, ես ոնց է մնացել, մի հատ սրան ես ինքս տեսա հեռացնեմ, օգնեմ մեղուներին, այսպես, հեռուներում ամպը գորգռում ասրել է հետևորդներ ջան և այստեղ մեծ խմբաքանակ է գալիս, արդեն ես նկատում եմ ու մի քիչ կողքի կանգնեմ, հա, ծնկաչոք տեղից վեր կենամ, խոշորացնեմ էկրանը, և տեսնենք։ Հիմա, որ ուզում էի իրանց հետ աշխատանքներ տանեմ, ամպը գորգռում է, չգիտեմ, արդյոք ամբողջ կարող եմ նայել, բայց մեկը, որ շատ կարևոր է, առաջին հերթին նա կբացեմ։ Մի խոսքով գալիս են, ծաղկափոշի են բերում, նեկտար են բերում, իհարկե ծաղկափոշին իրանց տոտիկների վրա երևում է, բայց նեկտարը չի երևում, քանի որ ջրիկ է ու բերում են իրանց մեղվապարկի մեջ, ինչպես նաև ջուրն են այդպես բերում։ Չգիտեմ, շատ եմ տատանվում, բացեմ փեթակի բերանը, թե ոչ, քանի որ ամպը գոռում է ու շատ մոտ է գոռում։ Այսպես, մյուսը նույնպես լավ վիճակում է, սիրելի հետևորդներ ջան, ահա տեսնում եք, և մյուս կողքի փեթակին, որ հանգել էր, ձագ եմ վերցրել անցած անգամ։ Առաջին հերթին նրան կբացեմ, քանի որ շատ կարևոր է։ Եթե ուշադիր լինեք, կլսեք ամպի գորգռոցները, մի հատ բարձրացնեմ տեսախցիկը, այս կողմից է գորգռում ու սևակնել է, այսպես, այս կողմերը սևակնել է, բայց այս կողմերը լավն է, պատկերասրահի տեսքը, մի հատ պտտվեն, հիանանք, այս կողմերն էլ է սևակնած, մի խոսքով վտանգավոր է, բայց իմ գործը շատ կարևոր է, նաև խոսքս պիտի ձեզ հասցնեմ, անցնեմ գործի։ Ես ինչ ամբեր կուտակվեցին։ Ուսում կողքեն, կողքն ու սպիչկեն էլ բերեմ, այս կողք։ Որպեսի գործը արագանա, սիրելի հետևորդներ ջան, համցուկը կսարքեմ, համ էլ կարելի է կողքեն կում վայելել։ Այ, թոփեր են կրակում, բայց այդ մեկը, որ շատ կարևոր է, դրան կնայեմ։ Հիմա արագի մեջ, ինչ որտեղ արագի մեջ, ուզում եմ իմ մտադրության մասին խոսել և իմ հայտարարությունը անել։
Բայց սիրելի հետևորդներ ջան, չեմ ուզում ոչ գործս կիսատ թողնել, ոչ էլ խոսքս։ Բարեձեզ, բարեձեզ։ Նորմալ է այդտեղ։ Լավ է։ Ջրի աշխատողներ, սիրելի հետևորդներ ջան, այդպես։ Ամեն բան նորմալ է, ուզում եմ որ գործից պահնել նորմալ լինի ու կարողանամ իմ հայտարարությունը ասել, իմ մտադրությունը ասել, գործս էլ անել։ Ինչ մտադրության մեջ եմ ես, սիրելի հետևորդներ ջան, կոֆեն աչքից թողնեմ, հետոյի վրա տանը կխմեմ, բերեմ այստեղ։ Այս պահին գործնական։ Քիչ մոտենամ ձեզ, կամ այս կողմ, որպեսզի շատ բարձր չխոսեմ։ Ուրեմն սիրելի հետևորդներ ջան, մի հատ ծուխը սարքեմ ու նոր սկսեմ զրուցել։ Կրակը արդեն կա, մի քիչ էլ ավելացնեմ, ինչև կծխա ինքը։ Ոնց որ թե եղանակը իմ կողմից չեղավ։ Թոփերը անընդհատ կրակում են։ Ծուխը պատրաստ է, մի քիչ էլ շատանեմ, որ հասցնեմ իմ մտադրության մասին ձեզ ասել։ Այսպես, սա պատրաստ է։ Ստեղ մի հատ շատ ծուխ տամ։ Ամուր թակեմ։ Ինչպես տեսնում եք, եղանակը կտրուկ փոխվում է, սիրելի հետևորդներ ջան, բայց քանի որ ձակ եմ վերցրել անցած անգամ, երբ որ նայում էի, պետք է հաստատ դրան նայեմ։ Ամսի 8-ին եմ ձակ վերցրել ու շատ կարևոր է, որ այսօր նայեմ, տեսնեմ մայրապտուկներ են գործել, թե ոչ, եւ հենց այդ օրը մի շատ կարևոր որոշում եմ կայացրել ու այդ մասին հիմա ուզում եմ հայտարարել։ Լոռեցիներ ջան, հլա եկեք ստի, ուշադիր լսեք իմ կարևոր որոշման մասին, որ հայտարարում եմ։ Մտքիս դրել եմ այս ուղղությունով դասընթացներ վարել, խմբակային դասընթացներ վարել, ովքեր կկամենան թե մեր գյուղից, թե Թեղուտ գյուղից, Արջիս, Ճոճկան, Աղթալա, նույնիսկ Ալավերդի քաղաքից եւ այդ կողմերից, ովքեր մոտ են գտնվում իմ տարածաշրջանին եւ ցանկություն ունեն, որ գիտելիքներ ձեռք բերեն մեղուներ պահելու վերաբերյալ, ես կարող եմ շատ խորը գիտելիքներով ձեզ սովորեցնել մեղու պահել։ Շատ մարդիկ կան, որ սիրողական պահում են, ուղղակի ուզում են ունենալ իրենց բակերում մեղվափեթակ, վայելել մեղուների ձայնը, ինչ որտեղ նստել մեղուների կողքին, հանգստանալ, շնչել այդ հրաշալի օդը, որ մեղուներն են իրենց հետ բերում, ինչու՞ չէ նաև մեղր քամեն, բայց գիտելիքներ չունեն եւ ուրիշի են ասում, որպեսի գանայի եւ այդ ժամանակ էլ շատ դեպքերում չի լինում, մեղուները հանգչում են։ Ես հիմա վստահորեն հայտարարություն եմ անում, սիրելի լոռեցիներ ջան, համագյուղացիներ եւ կողքի գյուղացիներ, որ լսում եք իմ այս վլոգը, այս հայտարարությունը, մեծ սիրով դասընթացներ եմ ուզում վարել, եթե կկամենաք, կարող եք կապվել ինձ հետ, իմ Facebook-յան էջը, ես լինքը կթողնեմ ամենավերևում, գրառումների բաժնում, ամենավերևում ես իմ Facebook-յան էջի լինքը կթողնեմ, կարող եք նաև այդտեղով միանալ ինձ եւ տեղեկանալ եւ այդ ամենը կազմակերպել։ Ես վստահ այս մասին հայտարարում եմ, քանի որ այս տարիների ընթացքում ձեռք եմ բերել շատ մեծ փորձ, շատ մեծ պրակտիկա ունեմ եւ սիրով ուզում եմ փոխանցել այն մարդկանց, ովքեր սիրով ուզում են մեղու պահել, բայց չգիտեն ինչից սկսել եւ ինչպես շարունակել, սիրով համեցեք եւ այդ ընթացքում նաեւ լավ ժամանակ կունենանք, հետաքրքիր զրույցներ կվարենք,
սուրճ կհյուրասիրեմ, մակարդակով սուրճ կհյուրասիրեմ քոթուկների մոտ եւ իմ գիտելիքները շատ մեծ սիրով եւ հարգանքով ձեզ կփոխանցեմ։ Դե ձեզ տեսնեմ, իմ սիրելի լոռեցիներ ջան, հավաքվեք եւ եկեք Անուշկայի մոտ մեղուների մասին, մեղուներ պահելու մասին գիտելիքներ ձեռք բերելու։ Սիրով սպասում եմ։ Իսկ հիմա շատ արագի մեջ ուզում եմ գնալ նայել այն փեթակը, որը ձակ եմ վերցրել, տեսնեմ ինչ կա չկա։ Այս մյուսները ոչինչ, հենց որ արև կլինի, այդ ժամանակ կբացեմ, քանի որ եղանակը կտրուկ փոխվեց այդ պատճառով։ Դե ես սկսեմ։ Այս փեթակն է սիրելի հետևորդներ ջան, եւ հնարավորինս արագ, արդեն անձրևի կաթիլներ ա խփում, բայց ես շատ արագ ուզում եմ բացել։ Այնքան որ հասկանամ արդյոք մայրապտուկ են քաշել, թե ոչ, արդեն այստեղից տակը տալիս է։ Հիմա նաև ուզում եմ տեսախցիկը մոտեցնել եւ դա էլ նույնպես շատ արագի մեջ ուզում եմ տեսախցիկը մոտեցնել, մի քիչ հեռու անկել։ Հիմա սիրելի հետևորդներ ջան, բացում եմ, տեսնեմ իմ վերցրած ձագը մայրաթասակ է դրել, մայրապտուկ է քաշել, թե ոչ։ Թոփերը կրակում են եւ անձրևի կաթիլներ է խփում։ Ահա տեսեք, այստեղ կարմիր ձու է իր մեղուներով, որ տաքացնում են։ Այստեղ չկա մայրաթասակ, ահա այս կողմը նույնպես։ Երկու շրջանակով վերցրել եմ։ Հիմա տեսնենք մայրաթասակ կա, թե ոչ։ Այո, հրաշալի։ Այս կողմը մեկ հատ է եւ շատ լավ է։ Երբ որ մեկ հատ է, ավելի լավ են խնամում, երբեմն պատահում է, որ մի քանի հատ մայրաթասակ են գործում, ահագին իջեցրել են, սիրելի հետևորդներ ջան, մոտեցնեմ եւ ցույց տամ, ահա այստեղ է, սա մայրաթասակն է, որը արդեն որդը այստեղ է եւ հատուկ ձևով խնամելու են, որպեսզի դա իրենց համար դառնա մայր։ Շատ եմ ցավում, որ եղանակը կտրուկ փոխվեց եւ իմ զրույցը կիսատ է մնում, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, արագ փակում եմ եւ մյուսներին հաջորդ օրերին կնայեմ։ Իհարկե ձեր հետ միասին։ Ահա այսպիսին է մեղուների հետ աշխատելու ընթացքը, որ եղանակային կտրուկ փոփոխություններ են լինում։ Ահա, վարարեց անձրևը։ Անձրևից փախանք, սիրելի հետևորդներ ջան, այստեղ այս թղթերը ուզում եմ հանել։ Այսպես բաներ է պատահում, երբ որ ուզում ենք շատ մի կարևոր գործ սկսել։ Անտեղի չվարվի գնա, որ արդեն պեցակալվել է, այն կմնա մեջը։ Հիմա ծխարարս այստեղ, ինչքան որ մեջը կա, կծխա, կգնա, կոֆես խմեմ։ Այսպես սիրելի հետևորդներ ջան, կարևորը արդեն հանգիստ եմ, տեսա, որ մայրաթասակ են գործել, միգուցե էլի կգործեն եւ մնացած մեղուներին այլը կհետաձգվի վաղվան, եթե արևային եղանակ լինի, վաղը մանրամասը բոլոր փեթակներին կնայեմ, կտեսնեմ ինչ վիճակ է, քանի որ հիմա տարվա այն շրջանն է, որ մեղուների նայելը շատ կարևոր է, որպեսզի մեղուները տեղը խիտ չլինի եւ իրենք խտության պատճառով ձևավորում են նոր ընտանիք եւ մեղուների մի մասը մեծ խմբականակով լքում է փեթակը եւ դա կոչվում է ձակ են տալիս։ Եթե տեղյակ եք այդ մասին, այդպես խմբով հավաքվում են, թռչում են, մի խոսքով այդ ամենը դասընթացների մեջ շատերը կիմանան, հաճույքով նաեւ հիմա ձեզ կպատմեմ, բայց հաջորդ անգամ։
Հիմա սիրելի հետևորդներ ջան, կոֆեից վայելեմ, որ այստեղ արդեն սառել է ու թող բոլորիս կոֆեն այսքան լավ պահերով սառի, հետարքիր զրույցների շուրջ մեր կոֆեն սառի եւ հաճույքով վայելենք, որից հետո իմ սմյուզին կհանեմ սառնարանից, որն արդեն լավ վիճակում կլինի, թեպետև աշխատանքներ չկատարեցի, չհոգնեցի, բայց նա էլ կվայելեմ, որը իմ համար նախաճաշ է, քանի որ այդ ժամերն է։ Մի քանի ժամից արդեն կգնամ աշխատանքի։ Եթե անձրև չլինի, կգամ աշխատանքից եւ իմ գործերով նորից ձեզ կմիանամ։ Ես իմ կոֆեն վայելել եմ, սիրելի հետևորդներ ջան, եւ ուշքս իմ պատկերասրահումա, որ սենց սևակն է լա, թոփերը անընդհատ կրակում են, հույս ունեմ կարկուտ չի գա։ Եղանակը շատ խաբուսի կա մայիս ամսին եւ այս վիճակն է մեր գյուղում, Շնորհ գյուղում, իմ ծննդավայրում։ Եկել եմ տուն եւ մի հատ իմ պատրաստած սմյուզին հանեմ։ Չնայած չեմ հոգնել, բայց մի քիչ նեղվեցի, որ անձրևը խափանեց իմ այսօրվա գործը, բայց ամեն դեպքում ես հաջողացրի թե իմ հայտարարությունը ասել, որ մտքից դրել էի, եւ թե տեսնել իմ նոր վերցրած ձագը, որ մայրաթասակ է քաշել, սիրելի հետևորդներ ջան, այստեղ բանան է, ելակ եւ կիվի, այսպես, եւ մինչեւ վերջին կաթիլը լցնեմ, շատ հագեցնող է, շատ օգտակար է, էներգիայի պարգևում եւ առողջ է պահում։ Իսկ հիմա անցնեմ այս սմյուզին վայելելու եւ սիրով սպասեմ այն մարդկանց, ում կհետաքրքրի մեղուներ պահելու թեման։ Դիմեն ռեալ ցանկացողները։ Սիրելի հետևորդներ ջան, քանի որ ես իմ վլոգները նաեւ տեղադրում եմ իմ Facebook-յան էջում, որտեղ իմ էջը բաց է, ռեալ ցանկացողները կարող են այդ իմ էջում, այդ իմ վլոգի ներքո ինձ հետ կապի մեջ լինել, որպեսզի ես էլ իմանամ, թե ինչպես շարունակություն տալ իմ որոշմանը եւ այս գործին։ Սիրով կսպասեմ ձեզ։